Այո, կարծում եմ պաշտպանները մեր շատ ճիշտ դիրքորոշում են հայտնել, ես բնականաբար իրավական լեզվով չեմ խոսելու, եթե ուզեմ կխոսեմ, բայց չեմ ուզում, որովհետև այդ կուտակումների անհրաժեշտություն չկա, բացարձակ չկա։ Նախ առաջինը, որ այո, տրամադրությունը զգալի է, որպեսզի ինչ-որ կերպով փորձեն օրենքի շրջանցել, ընթացքում կպարզվի դա։ Ես ուրիշ կերպ եմ ուզում մոտենալ հարցին, հարցադրումներով եմ ուզում մոտենալ, նախքան ապացուցողական ամբողջ բազարությունները։ Արդյոք դրանք արդեն մեր պաշտպանը հայտնեց, փորձակցության ենթարկված են թե ոչ, որովհետև մեր ձերբակալության կոնկրետ օրը հիմա չեմ հիշի, օրերին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը խորհրդարանի ամբիոնից հայտարարեց, որ դրանք փորձակնությանը ենթարկվելու, ուրեմն առանց փորձակնության ենթարկելու մարդկանց ձերբակալության։ Հարց առաջին, թող այս հարցի պատասխանենք, ենթարկված են կամ ոչ։ Երկրորդ, արդյոք ենթարկված են ձեռագրած բանական, ձեռագրագիտական ընկերությունների փորձակնության թե ոչ։ Որովհետև Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի դերևս ղեկավարը հայտարարել է, որ իր ձեռագրով թղթեր կամ փաստաթղթեր կան եւ այլն արդյոք կա ձեռագրավորական փորձակնություն կամ թե ոչ։ Հարցի էությունը ասեմ պատմական դատարան։ Ուրեմն այս գործերի մեջ, որոնք կես աչքով եմ ես կարդացել, կես աչքով չեմ կարդացել, ուրեմն կա տեղեր, որտեղ նշվում է, որ խոսում են մարդիկ, ինչ-որ մարդիկ, այո, ինչ-որ մարդիկ, որոնք անուններ են վերագրված, և հանկարծ գալիս ասում, չի լսվում, շատ լավ, չի լսվում, հնարավոր է, որ չի լսվում, բայց արդյոք հնարավոր չի, որ հենց այդ հատվածները կտրել, ակրել են, սրբագրել են, խմբագրել են և գրել են չի լսվում։ Ես ձերքում եմ դատապարտել եմ համար, նույնիսկ ամբողջ գործը համարում եմ, որ գոյություն չունի եթե գրեթե 30%-ը շատ պահպանողական են լսացում։ Չեմ ասում 40-50, որ ուզենք չափենք, չափվի, քանի տոկոսը գործի ամբողջ ծավալի չի լսվում, այդ գաղտնալսումները, չի լսվում, հիմա չլսվող գաղտնալսումներով և փորձակնություն չանցած գաղտնալսումներով, դու ոնց եք այս մարդկանց վրա ինչ-որ բան վերագրել, ինձ է ներառել լավ, այդ ոնց է վերագրված դա, դուք եք արել եմ, ամբողջով ստեղծել է նայել արել իր տանը նստել է որոշել է, որ ես այդպես եմ համարում, որոշել է ձայնագրի, սանի, նանի և ներկայացնի որպես փաստ, ապացույց, գոյություն չունի այդպես բան, չէ։ Երրորդը, որ իմ կարծիքով ամենակարևորն է, որ ուզում եմ այստեղ ասել։ Ուրեմն հարց ունեմ մեղադրողներին։ Դուք այս ամբողջ գործընթացի մեջ ներկայացնում կեղծիք հանդիպել եք թե ոչ, դեպքերի ներկայացում, իրադարձությունների ներկայացված ներկայացում, կեղծում, քարոզչական նպատակով դաշտ նետում, որպեսզի այդ ծավալով գնա կամ այդ ուղղությամբ գնա գործը, դուք հանդիպել եք թե ոչ, այս ամբողջ ընթացքում հնչել են տարբեր աստիճան և մակարդակի վրա խոսքեր, որ այս գործը հիմնական իմաստով կամ որոշակի դրվագներով ներգաղթված և կեղծված է։ 6 ամիս շարունակ դուք պատասխան չեք տվել, որևէ ձևով, որևէ մեկը չի տվել։ Ես անցյալ անգամ ասացի պատվարժան դատարան, 2 անգամ խոսել եմ այս դահլիճում, այս պատմական դահլիճում, ամեն խոսելուց հետո հաջորդ օր իսկ անցել են քննչական կոմիտե։ Պարզ պատկերը չէ։ Բայց իսկ
կանչել են նաև ասեն մեդիայի մասնակցան, ուրիշների ոմանց։ Ինչու են արել։ Պարտադիր, որ մենք չխոսենք այս թեմաներից, որ ես քարոզչական դաշտում հմեկով այս վերջի մեկ ամիսը ներողություն եմ կրծում, միգուցե թեմայից մի քիչ դուրս եմ գալիս, բայց նույնն է։ Այս վերջի մեկ ու կես ամիսը, որից դատապարտել են հեռուստացույց նայել, օրինակ, ես հմեկով տեսնում եմ մարդիկ, հանցագործ գործակալներ, գործակալներ, տարբեր երկրների գործակալներ, որոնք հսկայական փողեր են ստանում, ասենք օրինակ այս մարդկանց ինձ և այս մարդկանց համարում են գործակալ, համարում են ահաբեկիչ, համարում են չգիտեմ ինչ ուզեք, և ոչ մի պատասխանատվություն, բացարձակ ոչ մի պատասխան, այդ չասեմ ստախոս քննչական կոմիտեի ղեկավարի զրպարտող արտահայտությունները, որոնք մինչև այսօր պատասխան չեն ստացել մեր կողմից բարձրացած հարցերին, այս դատարանի դատիչից էլ է դուրս։ Եվ այո, ես վերադառնալով իմ սկզբնական կետին ասում եմ, այսօր լեզուստով պտտվի ասում մեղադրողներին։ Եթե իրավունքը շրջանցելու է իրավական մասը, բարոյական մասը, այո ասել եմ, տղամարդություն լսեք մի շրջանցեք։ Եթե բարոյական մասն եք շրջանցելու, իրավական մասը չշրջանցեք։ Երկուսից մեկը ընտրեք։ Եվ տեսնում են այլ բան են նստեք։ Ես տեսնում եմ, որ այս երկու Հանրային մեղադրողին տղամարդության կոչանի կամ այդ կոչանի։ Այո, ամեն մեկը դանդաղության մասնակիցներից պետք է առաջնորդի իրեն վերապահովագրացում։ Ուրեմն, եթե ձեզ դուր չի գալիս տղամարդ լինել չլինելու հանգամանք, ուրեմն մի եղեք։ Նման չափանիշ